Բարի երեկո հարգելի հետևորդներ, եթերում ես եմ եւ բնականաբար խոսելու ենք մշակույթից։ Այն կարևորագույն ճյուղը, որը դարեր ի վեր պահել է մեր ազգաբնակչությանը, մեր կինոն, արվեստը, դա եղել է մեր մշակույթը։ Եվ այսօրվա հյուրս Լև Սթարցյանն է, դերասան, ով բազում ֆիլմեր է մարմնավորել եւ կարծում եմ այնպիսի կերպարներ, որոնց մասին մենք այսօր անպայման կանրադառնանք։ Շնորհակալ եմ, որ հյուրս եք, շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք, իմանալով, որ շատ զբաղված եք։ Նախ ինչպես եք։ Շնորհակալ եմ հրավերի համար, շատ լավ։ Շատ լավ։ Ես ուսումնասիրելով ձեր տված հարցազրույցները, անկեղծ պիտի ասեմ, որ պատահեց այնպիսի հարցազրույց, որտեղ դուք արտահայտվել եք, որ ցանկանում եք մեկնել Հայաստանից, որովհետև դերասանը ինչ որ կերպ է դիմադրում Հայաստանում եւ չի կարողանում լիարժեք իրեն բավարարված զգալ։ Ինչ փոխվեց, որովհետև այդ հարցազրույցից անցել է համարյա թե 10 տարի։ Այո, 10 տարի անցել է հարցազրույցից։ Այդ են հարցազրույցն է, որ մինչև հիմա այդ հարցազրույցը կտրում են ու դնում են հիմիկվա հարցազրույցների կողքը։ Իսկապես։ Այո։ Որ տեսեք, այն ժամանակ այսպես էր խոսում, հիմա այսպես ու ես շատ շնորհակալ եմ իրենց, ես նույնիսկ մոռացել եմ այդ հարցազրույցի մասին, որովհետև ես այն ժամանակներում, երբ որ դժվար էր որոշ մարդկանց համար դեմ խոսել գործող իշխանություններին, ես այդ ժամանակ խոսում էի, ասում էի, որ այս երկրում բաներ կան, որ լավ չի։ Իհարկե։ Բաներ կան, որ պետք է փոխվի։ Դե բնականաբար ինչպես յուրաքանչյուր նորմալ մարդու մոտ պրոգրես է լինում, ինչ որ բաներ են փոխվում։ Այն ժամանակ երևի միամտորեն կարծում էի, որ սա ամեն ինչ այսքան վատ է, կարելի է այստեղից գնալ, ուրիշտեղ փնտրել, բայց հիմա շնորհակալ եմ ճակատագրին, որ ես մնացել եմ այս երկրում ու բողոքելու փոխարեն փորձել եմ ինչ որ բան ստեղծել։ Իհարկե։ Բայց եկեք նկատենք, որ մենք շատ լավ դերասաններ ունենք, ովքեր չկարողացան ձերպես համառորեն դիմադրել դժվարություններին եւ այժմ աշխատում են, ստեղծագործում են, շարունակում են նկարահանվել հենց Ամերիկայում եւ տարբեր երկրներում, բայց կարոտը սրտներում սպասում են, թե երբ է լինելու մի նոր նախագիծ, մի նոր ֆիլմ, մի նոր ներկայացում, որ նորից գան խաղան, բայց չմնան, Լևս, գան եւ գնան։ Դե գիտեք, մի քիչ իմ շատ մտերիմ ընկերներից էլ կան այդ թվում, իմ քավորն էլ է Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակվում, որը որ հիմա որոշել է հիմնական վերադառնալ Հայաստան։ Ուրախալի բան եք ասում։ Այո, Մոսո Կարապետյանը։ Հա, որոշել է վերադառնալ, բայց մի կողմից էլ այն մարդիկ, ովքեր այնտեղ են, իրենց էլ մեղադրելու չի, մարդիկ այսպես ասած ապրոստի խնդիր ունեին ու ընտանիք պետք է պահեն, երեխաներ պետք է պահեն այն ձևով, ինչպես իրենք են ուզում, այսինքն ինչպես բոլոր գիտակից մարդիկ ուզում են լավ պահեն իրենց երեխաներին, բայց ասեմ 10 անգամ ավելի դժվար է օտարության մեջ չզբաղվել քո սիրած մասնագիտությամբ, քան այստեղ։ Իհարկե։ Հերվից իրաց թվում է, որ իրանք այստեղ ինչ որ բան կիսատ թողեցին, ինչ որ բան կարող էին անել, ինչ էլ այնտեղ անում են կարոտով ու կիսատ են անում, դե այնտեղի ֆիլմ արտադրության որակն էլ շատ ցածր մակարդակի վրա է, որովհետև այնտեղի հանդիսատեսը ցավոք սրտի, որ ասում են, հորթվին գնացել են, մնացել են, այո, ու այսինք չգիտեմ, այսինք ռաբիս համերգները կամ չգիտեմ, այն սիտքոմների ներկայացումները այնտեղ լայն աուդիտորիա են հավաքում, բայց չգիտեմ, նույն թատերային ներկայացումները կամ չգիտեմ, դասական համերգները երևի թե իրար գլուխ չեն հավաքի 20-ից 30 հայ։ Ինչ եք ասում։ Հա, հա, այդպես կամ չգիտեմ, այսինքն նույնն է ֆիլմերի մասով։ Բայց եկեք նաև ընդունենք, որ այնտեղ նկարվում է շատ ակտիվ սերիալներ։ Նկարվում է, բայց նախ կապի մեջ եմ, գիտեմ, նախ դա այսպես ասած ֆորմայի մեջ մնալու համար են զբաղվում դերասանները, որովհետև այնտեղից ինչ իրենք են աշխատում, դրա դիմաց նորմալ բան չեն ստանում, այնպես ինչ որ այստեղ բավարարում են, այնտեղ չգիտեմ, միսիո մեջները կարող։ Այսինքն ստացվում է, որ Հայաստանում ավելի մաչելի է սերիալը նկարվել։ Համեմատ է, ավելի այստեղ վարձատրությունը հետաքրքիր, որովհետև առաջին անգամ եմ լսում։ Չէ, իրենք անում են դա, որ մնան ֆորմայի մեջ, որ կանչեն հետո հարսանիքներ վարելու, չգիտեմ, երկիչները, որ կանչեն հարսանիքներ երկելու, մի քիչ այդ բնույթն է տրում։ Ամեն դեպքում եկեք ընդունենք, որ հայ ճակատագիրը միշտ ինչ որ անհասկանալիորեն այսպես է ստացվում, հա, միշտ մեկնել օտար երկրում փորձել նորից զրոյից։ Ես բոլորին վերջերս մի երկչյուրու հետ հարցազրույց արեցի, ով ասաց, որ վերջին 15 տարի ինչ բնակվում է Ամերիկայում, բայց վերջին
2-3 տարին է ինչ երկում է, մինչ այդ արել է բանվորություն, ֆիզիկական աշխատանքներ եւ այլն եւ այլն։ Այդ դեպքում ինչու են գնում։ Դիտեք, ինքը նաեւ արտիստի համար շատ դժվար բան է, ընկերներիցս մեկը էլ է արտիստ, ասես դու պատկերացնում ես, այստեղ ուր գնում ես, բոլորը քեզ ճանաչում են, որտեղ գնում ես, քեզ ընդառաջում են, այնտեղ ուղղակի քո անուն ազգանունը ջնջվում է։ Դու նոր մարդ ես, այն ինչին որ սովոր ես եղել, այն ինչ լեվելի որ հասել ես, այդ ամեն ինչը չկա։ Դու նոր ծնված, այնտեղ նոր ոչ մի բան չարած մարդ ես, ոչ մեկ ես այնտեղ։ Այո, այո։ Եվ ամեն ինչ պետք է սկսել նորից։ Պետք է սկսել նորից ու ամեն աշխատանքանեն մի կողմից էլ նաև ես իմ ամբողջ կյանքում չեմ հասկացել այն մարդկանց, որոնք որ օտար երկրներում բոլոր տեսակի աշխատանք անում են, այստեղ մտածում են, որ ես ինչ գործ ամոթ եմ, հայ մենտալիտետ, որովհետև մտածում են, այստեղ եթե ես մեքենա լվանամ, ընկերներս կտեսնեն, իսկ այնտեղ որ լվանամ, ոչ մեկ չի տեսնի։ Գուցե, հա, ինչ որ սահմանափակ մոտեցում է, բայց ամեն դեպքում փաստ է։ Մի փոքր անդրադարձ կատարենք քաղաքականությանը։ Չեմ ցանկանա ավելին խորանալ, որովհետև ծրագիրս մշակութային է եւ դա պատահական չէ ընդնված իմ դեպքում։ Ինչպես կգնահատեք ներկայիս քաղաքականությունը Հայաստանում։ Ճիշտ ասած, ես արդեն հոգնել եմ քաղաքականությունից խոսելուց, որովհետև իրականում մի հարցազրույցի ժամանակ ասացի, որ ես ինքս շատ վատ եմ զգում, որ ես ստիպված եմ խոսել քաղաքականության մասին։ Շատ ճիշտ եք ասում։ Որոշակի առումով զբաղվել քաղաքականությամբ, քաղաքականացվել ինչ որ հանդիսատեսի կամ ինչ որ մարդկանց կողմից, բայց այդ իզուր չէ, էլի մենք այսօր հասել ենք այն օրվան, որ ասում ա դու չզբաղվես քաղաքականությամբ, քաղաքականությունն է քեզնով զբաղվելու։ Այստեղ արդեն քաղաքականության հարց չի, այստեղ մենք այն ծայրահեղ վիճակին ենք, այն անդունդի եզրին ենք, որտեղ արվեստագետի կամ լավ եթե դա շատ ամպագորգոր կլինի իմ համար, դու որոշակի ճանաչելիություն ունեցող մարդու ձայնը պետքա դուրս գա, պետքա կարևոր լինի։ Իհարկե։ Ես ավելի արդար եմ համարում այն արվեստագետներին, ովքեր որ բացահայտ ասում են, որ գիտեք, ինձ ես իշխանության կողմն եմ, դե բնականաբար ինչ որ շահերի համար, քան այն արվեստագետների, որոնք ուղղակի խուսափում են, ուղղակի ուզում են իրենց բոլորը սիրեն, իրենք լուր են մնում։ Ախր տենց չի լինի։ Լավ, լուր մնացիք, երբ որ 5000 լույս տղեկի դրեցին հողի տակ, լուր մնացիք, երբ որ Արցախը հանձնեցին, հիմա շարունակելու է լուր մնալ, երբ որ սկսեն արդեն Տավուշից գյուղեր հանձնեցին, հեսա սկսելու են Սյունիքից հանձնել, այսինքն էլ ի՞նչ պետք է լինի, այսինքն պետք է ուղիղ գան ձեր տան դուռը բացեն, ձեր սառնարանից ինչ որ բան վերցնեն, որ սկսեք ինչ որ բան ասել, ինչ որ կարծիք արտահայտել։ Վերջիվերջո ձեր վաղնուսով ձեր երեխեքը, ձեր թոռները ձեզ հարց են տալու, ասել են դու հանուն ճանաչում ունեցող մարդ ես, քեզ ամբողջ Հայաստանը ճանաչում է։ Ինչու է լուր, ո՞ն է, ինչու է լուր։ Ո՞ն է, մի կարծիք հայտնեք, մի ձեն հանեք, հասկանան ես մարդիկ իրենց վերջը, տեղից էլ քաոս է։ Բայց նաև հիմա ես այդ նույն առումով, որպեսզի ինձ չասոցացնեն, շատ են ասոցացնում, ես դրանից շատ եմ բարկանում որևէ քաղաքական ուժի հետ, ես վերջին իրադարձություններից հետո ես արդեն սկսում եմ հիասթափվել բոլորից։ Ահա։ Այո։ Որովհետև այն որ ասում ա մենակ ճառերը զանկախող չկա։ Այո։ Այդ իրավիճակն է այս երկրում։ Ես չեմ հասկանում, էլ ինչ պետքա լինի։ Էլ ինչ պետքա անենս ծրանք համ ընդդիմադիրներին, համ այս ժողովրդին, որ ինչ որ մի բան փոխվի, ինչ որ մի բան արտանա, ինչ չգիտեմ, էլ արդեն ապտակում են, գոռում են, հայհոյում են։ Ես ցանկ կարող ասել, գեներալ են բրթում հրում։ Ես չգիտեմ ինչն է պահում, եթե ես լինելով սովորական դերասան ճիշտ չեմ համարում աշխատել այն թատրոնում, որտեղ ես իմ ամեն ինչն եմ դրել, որտեղ ես այնտեղ տկնել եմ, քրտնել եմ, իմ թատրոնում եկեղեցին ա եղել, իմ տունն ա եղել, բայց ես համարում եմ, որ այդ թատրոնի ղեկավար բերում են Նիկոլական ղեկավար ու գալու են Նիկոլական աշխատողներ, ես դիմումս գրում եմ իմ 10 տարվա աշխատանքը, գցում եմ ջուրը։ Ես իմ չնչին աշխատավարձից հրաժարվում եմ։ Պարոնայք, այդ ի՞նչ ա ձեզ, ի՞նչ ա չունեք ապրոստի միջոց, ինչ որ պահանջ ունեն։ Հա, եթե մենք կարողանում ենք գնալ զոհաբերության, մենք մեր մասով, մեր չափով, ես
համաձայնվելով նկարվել իշխանության ֆիլմում, իմացել եմ, որ ես գնում եմ այն զողության, որ բոլոր թիրիները իմ առջև փագ են լինելու։ Այո, այդպես էլ կա։ Ես ինձ հաջորդ հարցս դա էր։ Այն ռեժիսորներն են, որոնք շատ ուզեցել են աշխատել, այն որ հետո վերապահում, ասել են, գիտես ինչ, միգուցե հետո խնդիր ունենանք, բայց իրենք առանձին տեղեր փակ միջավայրերում ասում են, որ ընդդիմադիր են, բայց վախկոտ ընդդիմադիր են, էլի։ Այն ձեր ասած, ծպտված։ Հա, հա։ Գիտեք, պիտի ասեմ, որ դուք ինձ հաճելիորեն հիացրեցիք ձեր մոտեցումով, որովհետև լինելով դերասան, լինելով մարդ, ով ներկայացնում է մշակույթը, այսքան համարձակ ասել իր միտքը, թերևս բոլորը չեն, որ կանեն։ Եվ ես միանշանակ համաձայն եմ ձեր այն կարծիքի հետ, որ ավելի լավ է պարզ ասեմ, որ այո, ես այս իշխանության կողմնակիցն եմ, եւ դա իր որոշելիքն է, իր ընտրությունն է, իր իրավունքն է, բայց մյուս կողմից լռել եւ պահկվել անկյուններում ոչ մի կերպ չեմ ընդունում, եւ ես ձեզ հավատացնում եմ, որ իմ տաղավարում ոչ մի նմանատիպ, ոչ դերասան, ոչ երկիչ, ոչ մեկ չի լինում իմ տաղավարում, որովհետեւ ինձ համար կարևոր են արժեքներ եւ սկզբունքներ։ Ես ուսումնասիրել եմ, գիտեմ, ծանոթ եմ։ Շնորհակալ եմ ձեզ։ Այ հարցս դա է լինելու, գիտեք, իշխանություն ֆիլմից հետո իշխանության կողմից ճնշում եղավ ձեր նկատմամբ։ Ես անկես կլինեմ ու կասեմ, որ ինչ որ բռնաճնշման անձամբ ես չեմ ենթարկվել, որ չգիտեմ, ինչ որ ոստիկանության կողմից կամ ինչ որ ուժային կառույցի կողմից կամ չգիտեմ, ինձ չեն ահաբեկել կոնկրետ ինչ որ իշխանավորներ, այդ առումով ես անգես պետք է լինեմ ասեմ, որ այդպիսի բան չեմ եղել, բայց այսպես այնպիսի պայմաններ են ստեղծվել, օրինակ, որ ես կորցնեմ աշխատանք, որ ես այլևս ոչ մի տեղ չնկարահանվեմ, եւ այլն, եւ այլն։ Բայց բայց դա էլ անհասկանալի է։ Ներեցեք, որ ընդհատում եմ, բայց չէ՞ որ դուք դերասան եք, դուք կարող եք կերտել ցանկացած տեսակի դեր։ Դա ամբողջ աշխարհում նորմալ է, որովհետեւ օրինակ Ամերիկայի պես գերազոր երկրում նախագահի մասին այնպիսի ֆիլմեր են նկարում, այնպես են ծաղրում նույնիսկ։ Այո։ Գործող իշխանավորներին, չգիտեմ, նույն իրենց այդ FBI-ին, նույն այնտեղ նորմալ է վերաբերվում, որովհետև նույն Ռուսաստանում հնարավոր է, չգիտեմ, այնպիսի դեր նկարան, չգիտեմ, որ եւ դիմանատիպ ճնշում է, հետեւ որովհետեւ չէ, որովհետեւ դերասանը զբաղվում է դերասանությամբ։ Իհարկե։ Դա մի այլ բան է, որ ես համակարծիք եմ մեր ֆիլմի ստեղծողների հետ, ռեժիսորի հետ, բայց պետք է դրան վերաբերվել որպես դեր։ Ու պատահել է նաեւ այն դաշտի ադեկվատ մարդիկ, որ ասել են, ճիշտն ասած, լավ էր խաղում, դու գիտես, մենք այս թևի հետ ենք, բայց լավ էր խաղում, տեսեք, Կովելյան, նաև ստացել եմ այդ նամակները, էլի որ ամեն ինչ վերացում են փողին, այդ որ տեսակ բանը, Սերժի ինչքան փողա տվես, ինչ անում ես, ինչ անում, իրականում այդ ամեն ինչը հորինված բաներ են։ Իհարկե հորինված, եւ այդ նամակները ենթադրում եմ ֆեյքերից եք ստացել։ Ֆեյքը չէ, իրականում ես ֆեյքերի մասին, ֆեյքեր էլ կան շատ այս դաշտում, բայց ես անձամբ ուսումնասիրել եմ 50-ից բարձր, հիմնականում կանայք, 60-ից բարձր տղամարդիկ, որոնք իրենց չստացված կյանքը, որոնք իրենց խնդիրների լուծումը փորձել են գտնել սրանց մեջ, սրանց հեղափոխության մեջ, սրանց թվում է կյանքը լավացել, օրինակ մեր բակում է կան մի քանի մարդիկ կան, որոնց դեմ մանկությունից ճանաչում եմ, իրենց մոտ բան չի փոխվել, էլի նույն այդ զրուցարանում նստած, էլի նույն գործերը միշտ վատ, միշտ բան, նույն որակի մեջ, հա, բայց պաշտում են, գժվում են, որովհետև իրենց համար մի լավ բան ա եղել, այն մարդիկ, ովքեր որ աշխատել են, հաջողություն են ունեցել, այդ մարդկանց սկսել են ինչ-որ բանով խանգարել, ու իրանք իրանք փոխանքը դրա մեջ է։ Այդ դարդի ինձ քիչ էր հարավանս մեքենա առա։ Գիտեք, ֆեյքեր ասելով ինչ մտա բերեցի, թեմայից դուրս պարզապես զրուցում ենք։ Ինձ մի անգամ Միկին երբևէ կնոջ տեսք չեմ քննարկում, երբևէ Միկին, դե ասելով արդեն հասկացաք ինչի մասին խոսում, գրել էր ինչ գեշես։ Հմ։ Որ իսկապես ինչ ուզում էիր գրել, գոնե դա չգրեր։ Այսինքն չարությունը կարծես դարձել է, սա ժամանակի թելադրանքն է։
որ հասանել է դարձել համակարգը, հասանել է դարձել սոցցանցերը եւ անպատժելությունը այն աստիճան է հասել, որ ով ում ինչ աստիճան ցանկանում հայոյում է, զազրախոսում է եւ չի պատժվում դրա դիմաց։ Գիտեք, նայեք, սրանց համար թվում է, թե իրենց համար լավ բան են արել, բայց բոլորը գալու են ժամանակ, երբ որ պատասխան տալու են միանշանակ։ Հուսանք։ Այն բարոյական նորմն է խախտվել, այն ժամանակ էլ կար համացանց, ուղղակի մի հատ բարոյական շեմ կար, կարմիր գիծ կար, որ ոչ մեկ իրեն թույլ չէր տալիս անցնել, այսինքն այն ժամանակ հստակ սենց բաժանում ու սահմանում կար, որ մարդ եթե հայոյանք է տալիս ինչ-որ մեկին, այն ուր մնաց կնոջ, այն ուր մնաց աղջկա, դրա համար ինքը ամենախիստ հանրային պարսավանքն է ստանում նաև փողոցի կյանքում, այո, որովհետև փողոցի կյանքի լավ մասի դերն էլ են այստեղ նվաստացրել, ու այս մարդիկ իրեն գիտեն, որ հիմա ինչ-որ մեկը խուլիգանություն անի, նարկոտիկ օգտագործի, շշով խմի, բարձր գոռա, հայոյի բան, իրան այն լավ հերինակությունը կարող է չասի մի արա, որովհետև եթե ասի մի արա, կռիվ է լինելու, նա գնալու է քաղմաս, բայց այն ժամանակ չեր հասնի բանը դրան։ Դա էլ է մտածված, աշխեր զրկել։ Այո, ոստիկանն էլ է վախենում ինչ որ բան անել, որտեղ իբր ոստիկանն էլ են դրա օրենքի մեջ։ Այսինքն հիմա ամեն եղած չեղած էլի դուրս է գալիս, սկսում է ոստիկանի հետ կռիվ տալ, իբրև թե օրենք կա։ Գիտենք էս, այսինքն մի ոլորտ չկա, որ ճիշտ տարած լինեն ամեն ինչ ու ձախողած չլինեն։ Եղածն էլ չփչացնեն։ Այդ եղած ինստիտուտը քանդել է, կազմա քանդել է, այս Հայաստանի պատմության մեջ այդպիսի դեպք չէր եղել նոր անգամ, որ թատրոններ փակեին, թատրոններ են փակում արդեն։ Ահա։ Այո։ Ու ոչնչացնում են, մշակույթ են ոչնչացնում։ Չգիտեմ ինչ լուծում, ինչ ելք կգտնեմ, բայց իսկապես հիասթափված վիճակ է եւ այն թևից։ Ես չեմ կարող ասել հիմա կա մի ուժ, որը այդ ինստիտուտները կարող է վերականգնել։ Ամենայն դեպս առաջին բանը, որ պետք է արվի, դա կրթություն, գիտություն, մշակույթ, սպորտ, այդ նախարարությունը նորից պետք է առանձնանա, որովհետեւ ամեն մեկը պետք է ունենա իր աշխատանքը։ Ինչևէ, հուսակ։ Ճիշտ է, դրանցով կարելի է հասարակությունը մաքրել, կրթել, բայց մեծ հաշվով ամեն ինչ կախված է տան գլխից։ Այսինքն այդ օրինակը, երբ որ օրինակ չգիտեմ, ասում եմ, հիմա այն ամենայն չի կարելի թեմաներին արդեն դիպչել են։ Չգիտեմ, երեխաներին հավաքել այդ խաչքարերը, կապեք ձեր վզներից քաշտակ ամբողջը, ախր ամեն ինչ թողեք իրանց տեղը։ Ծառեր տնտեսի ոթուրք են ճիշտ էս։ Դրանք մշակույթային բացարձակ արժեքներ են, դրանք մարդիկ գաղթի ճանապարհին իրանց ուսերի վրա են քաշտվել, բերել, դրանք բացարձակ արժեքներ են։ Դրանց մեջ հազար աղոտքներ կան, հազար երազանքներ կան, հազար փրկություններ կան։ Ես պատմություն են մերժում։ Մարդիկ պատմության գրքերից հանում են պատմության տողերը, որը որտեղ նշված է, եւ ցեղասպանության մասին, եւ տարբեր պատմական իրադարձությունների մասին։ Եթե դուք ինչ-որ հոգեվորականների հետ խնդիր ունեք, բայց ձեռքն տվեք այդ ոչ հողն ա մեղավոր, ոչ եկեղեցին, ոչ այդ արժեքները։ Ասում եմ, մեծ հաշվով տան գլխից ա գալու ամեն ինչ, եթե օրինակելի մարդ լինի, գոնե չխոսի բաներ, որոնք որ խեղաթյուրելու են այս նոր եկող սերունդը։ Ո՞վ է խանգարում մարդկանց հանգիստ ապրել, հանգիստ, ո՞վ է խանգարում երջանիկ լինել, ինչ է, եկեղեցին։ Մեզ դեռ եկեղեցին է մեզ բերել մինչ օրս։ Մենք առաջին քրիստոնյա երկին ենք եղել։ Չգիտեմ ինչ ասեմ։ Անցնենք մեր թեմաներին ամեն դեպքում։ Պատմություն ասեցի, հարց առաջացավ. Ինչու պատմական ֆիլմեր այժմ չեն նկարում, որովհետեւ եթե ինձ հիմա պատասխանեք, բյուջե չկա, գումար չկա, ես չեմ ընդունի այդ պատասխանը, որովհետեւ եթե ցանկություն լինի, այդ գումարն էլ կհայթայթվի, բյուջեն էլ կստեղծվի, ինչու չի նկարվում։ Ինձ թվում է, գոնե պատմական ֆիլմ նկարելու համար պետական ռեսուրս անհրաժեշտ է Հայաստանում, որովհետեւ մենք շատ լավ վայրեր ունենք, որտեղ կարելի է շատ բարենպաստ պայմաններ ունենալ ֆիլմ արտադրության համար։ Սերչել դեպուտատներից մեկը էլ ինչ որ ամբագորգոր բան ասեց, Netflix-ից գալու են այստեղ ֆիլմեր նկարելու, կինոն զարգացնում են, արդեն հասել էին բան, էլի Netflix, Hollywood բան, բայց դրանք այդ ամբողջը չգիտեմ, ինչ որ կարող են ինչ որ գիտահետազոտական մի փոքր կադր են նկարելու, դրա համար էլի ինչ որ
խաղեր տվեցին, բայց գիտեք, ինքը իրականում ճիշտ են ասում, շատ բարդ է պատմական, օրինակ մենք Armenia TV-ին տարիներ առաջ նկարեց հին արքաները, բավականին լավ պրոյեկտ էր, ինձ էլ դուր եկավ, այո, հա, հետաքրքիր էր, բայց էլի եմ ասում, ինքը պատմական ֆիլմը որպեսի այդ իր ուժեղությունը, այդ իր мощности, այսպես ասած ռուսերեն, ունենա, դրա համար միանշանակ ռեսուրս է պետք, մեծ ռեսուրս է պետք, ու բայց այնուհանդերձ, եթե ցանկանան, կարող են, էլի դե, հա, կարող են անորակ սերիալների վրա գումար վատնել, կարող են ամեն ինչի վրա գումար վատնել, չեմ ուզում շատ քաղաքականացնել, բայց սպորտսմենին տալ գումար սեռափոխության համար ֆիլմ նկարելու մասին գումար տրամադրել, միլիոնավոր գումարներ, դա կարելի է ներդնել պատմական որևէ կերպարի, կերպարը ներկայացնել, սերունդին ներկայացնել, բայց միգուցե պետք չի, մենք չէ որ սկսել ենք արդեն հայոց պատմությունից, մենք պատմություն չունենք ունեցել, չէ՞, այո, չկա ոչ մի բան, ինչ որ պատմության մեջ պետք է ինչ որ հերոսապատում է լինի, իսկ այսօր մեզ հերոսապատում պետք չի, որովհետև կարող է այնտեղից ասեմ, այս վիլայեթում ի՞նչ է կատարվում, ի՞նչ հերոսների մասին, ի՞նչ եք դուք ֆիլմ նկարում, օրինակ ո՞նց ասած, ի՞նչ ճանաչեք Պաղեստինի ողբերգություն, ողբերգություն է սա, իսկապես, իսկապես ողբերգություն է, լավ, եթե լիներ նման մի հրաշք ու նկարվեր ֆիլմ, դուք ո՞ր կերպարը կմարմնավորեիք? Ճիշտն ասած, այս հարցին միշտ դժվարացել եմ պատասխանել, այս են հարցերից այն համար, որ ասում են քո սիրած ֆիլմն ասա, կամ քո սիրած երաժիշտին ասա, որովհետև այդ դերերը այնքան սենց, օրինակ ես կյանքում չէի իմանա, որ քաղաքական ֆիլմում կխաղամ այն էլ այդ կերպարը, բայց ես անկախիզնից արդեն այդ իմ կերպարը համարում եմ ստացված ու չգիտեմ, սիրում եմ, ճիշտ ասած, երևի թե եթե պատմական ֆիլմերի մասին ենք խոսում, շատ կուզենայի Սողոմոն Թելլերյան խաղալ, կամ ուրիշ հայր, որևէ վրիժարուի կերպար, Զարման, հետաքրքիր է, շատ հետաքրքիր մոտեցրեր, ոմե այն առումով մի քիչ բալանսի կբերեր, էլի շատ լավն էր ձեր պատասխանը, իսկ որ դերից կհրաժարվեիք, որ կտրականապես չէիք խաղա այդ նման դեր, ընդհանուր ֆիլմում, այո, եթե ստանայիք որևիցե առաջարկ և դուք կտրուկ հրաժարվեիք այդ դերը, երևի թե մի քիչ ոչ պրոֆեսիոնալ բան ասեմ, բայց երևի համասարամոլի դեր չեմ խաղա կյանքում, ասեցիք, հիշեցի, հիմա ցանկանում են միանալ Եվրոպային և այդ բարքերը բերել Հայաստան, ընդունել այդ գաղափարները և այլն և այլն, բոլորովին վերջերս ինձ բացատրում էին, որ կա երեք սեր, գիտեք, մենք մինչ այժմ իմացել ենք, որ կա երկու սեր, արական և իգական, պարզվում է կա երրորդ սեր, դա կոչվում է ռուսերեն են ասում, անո, ով չունի դեմք, ով չունի սեր, այսինքն ինքը և արական է, և եթե դու իրեն դիմես որպես տիկին կամ պարոն, ինքը կվիրավորվի, հիմա դա փորձում են բերել Հայաստան, որպես հայ տղամարդ, դե իհարկե իմ համար նորմալ չէ, վերջերս գնացել էի համ Իսպանիա, համ Ֆրանսիա, երկու տեղում էլ, մի տեղ ընկերներս են, մի տեղ եղբայր ունեմ, ու գիտեք, այդ խնդիրը այնտեղ դե արդեն ակտուալ է, արդեն կա, արդեն ինքերս ասում են երեխային դպրոցում, ասում են դե դու որոշի քո սերը, եթե դու քեզ մի քիչ այն չես զգում, գնա այդ երրորդ տուալետը, բայց գիտեք, այնտեղ էլ արդեն այդ ամեն ինչի ձևը գտած է, ընտանիքում ավելի զգոն են լինում, փորձում են բացատրել, փորձում են երեխայի մեջ ներարկել, որ չէ, ինչքան էլ քեզ լավ, այսինքն մենք այստեղ ընդունենք, բայց փորձենք բացատրել երեխային, գիտեք, այնտեղ չէ, իհարկե միանշանակ պետք չի ընդունել, մինչև հիմա ի՞նչ ա եղել, մինչև հիմա նորմալ տղաները գնացել են տղաների զուգարան, աղջիկները աղջիկների, այստեղ խնդիր չկա, հենց ամենավատը այն ա, որ այդ Եվրոպային, որ սարքում են բոբո այդ առումով, էլի այնտեղի նյութական արժեքները ու ընդհանրապես արժեքները ու արժեհամակարգը այնքան բարձր է, այնքան լավն է, այնքան շատ է, բայց մենք չգիտեմ ինչի վերցնում ենք այն ամենավատ բաները, նույն իրենք իրենց պատմամշակութային հուշարձանները այնպիսի խնամքով են պահում,
հենց չգիտեմ իսպանացին այնպեսի հակնածան, նենց է վերաբերվում այդ ամեն ինչին, այնպես է ուրախանում, որ դու գնում նայում ուրախանում ես, նույն իտալացին, որ իսկ մենք բնում բուլդոզերով հին շենքը եկեք քանդենք։ Այո։ Նույն կարելի է նայել հարևան Թբիլիսին, ես մի անգամ ապշեցի, Թբիլիսիով գնում եմ, ասացի, ստեղ էլ է, չէ, ցուրտ, մութ, վատ ժամանակներ եղել, հեղափոխություններ են, չգիտեմ, գողեր բանը, Թբիլիսիում նկատել եք, որ մի հատ պատշգամբ առաջ տված չկա քաղաքի կենտրոնում կամ շենքի վրա մի հարկ ավելացած։ Ինչա չենք, մի հատ լավ պատասխան տվեցին, ասին Թբիլիսի քաղաքապետ միշտ եղել է Թիֆլիսեցի տղա։ Իսկ դա արդեն լրիվ այլ արժե համակարգ է։ Այնքան հաճելի, այնքան հետաքրքիր եք խոսում և մշակույթ կա, և քաղաքականություն, և ապագա, և հայ տղամարդուց հասիպ, որ շատ երկար կցանկանամ ձեզ հետ խոսել, ցավոք ժամանակ ես սպառվում, դերևս վերջին հարցս, հա, ինչ նոր ծրագրեր ունեք ապագայում ձեզ, որտեղ սպասենք, որտեղ տեսնենք։ Փակագծերը դեռ իրավունք չունեմ բացելու, բայց արդեն հաստատված եմ մի կերպարի վրա, որի նկարահանումները սկսվելու է սեպտեմբեր ամսից, շատ մեծ պրոյեկտ է ու հուսանք լավ ֆիլմ անելու, որի մեջ նաև ինչ որ չափով պատմություն կա Սովետական Հայաստանի մասով։ Ես խոստանում եմ ձեզ, անպայման կանդրադառնամ, եթե ցանկանաք եւս մեկ անգամ մեր տաղավարի դռները բաց են ձեզ համար։ Շատ բարի, շատ սիրով կգամ, Նանա ջան, շատ հաճելի է, շատ բովանդակային եւ լավ զրույցում եք, շնորհակալ եմ։ Ես մենք կհանդիպենք, խոստանում եմ։